Բարի լույս սիրելի հեռուստադիտող, կենտրոնի ուղիղ եթերում սկսենք նորից հաղորդաշարն է, առաջարկում եմ բոլորիդ միանալ մեզ, խոստանում ենք լավ ու բարի առավոտ, իսկ ինչպես սկսես առավոտ, այնպես էլ օրն է անցնելու, այնպես որ աշխատեք մեզ հետ սկսել առավոտը։ Առավոտյան ժամը 9:11-30 ընկած ժամանակահատվածում սկսենք նորից աշխատում է ձեզ համար։ Հարգելի հեռուստադիտող, այսօր հոկտեմբերի 8-ն է, երեքշաբթի, շաբաթը բնականոն հունով է ընթանում, բայց ես կուզեմ պատմության երկու իրադարձություններին անդրադառնալ, մեկը որը տեղի ունեցել 1873 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգներում, այդ ժամանակահատվածում օգոստոսի 8-ին բացվել է կանանց առաջին բանտը, գաղութը, եւ կուզեմ նաեւ երկրորդ իրադարձության անդրադառնալ, որը տեղի ունեցել 1970 թվականին Ալեքսանդր Սոլժենիցինը, կարծում եմ բոլորիս ծանոթ հեղինակ է, ստացել է Նոբելյան մրցանակ, իսկ ինչու եմ զուգահեռներ անցկացնում, որովհետեւ նա այն հեղինակներից էր, ով կարողացավ ամենայն անկեղծությամբ եւ ամփոփ ներկայացնել բանտի կյանքը եւ այն կապը պետականության եւ նաեւ գաղութի միջեւ։ Կարծում եմ սա շատ հետաքրքիր կապ է եւ շատ հետաքրքիր ստեղծագործություններ է ներկայացրել նա ընթերցասերին։ Այսօր հնարավորություն է տրվում բոլորին ընթերցելու նրա գրքերը, որովհետեւ անկախության տարիներին նա արդեն թույլատրելի հեղինակ է, իսկ խորհրդային տարիներին նրա ստեղծագործություններն ընթերցելը բավականին դժվար էր լինում եւ մեկը մյուսին գաղտնի կերպով փոխանցելով ճանոթանում էին նրա հեղինակած գրքերին։ Առաջարկում եմ անպայման կարդալ Կրուգի Պերվում ստեղծագործությունը։ Իսկ հիմա անդրադառնանք մեր առավոտվա հյուրերին։ Երևանի համար կարևոր օրեր են սպասվում, կարծում եմ ամենակարևոր տոնն է, որին յուրաքանչյուր տարի փորձում ենք ամենայն պատասխանատվությամբ անդրադառնալ եւ այդ աշխատանքին վերաբերել, եւ այս պահին ներկայացնեմ մեր հյուրերին։ Եվ այսպես Հայաստանի համայնքների միության գործադիր տնօրեն Նատալյա Լափաուրի, բարի առավոտ, եւ սոցիալական ապահովության վարչության պետ Ռուզաննա Զաքարյան, բարի լույս։ Շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավերը եւ համաձայնեցիք առավոտն սկսել մեզ հետ։ Նախ, ինչպիսին է դրամատրությունը։ Տոնական, նախատոնական, կարծում եմ, որովհետեւ այսքան աշխատանքներ են տարվել եւ առաջիկայում, այսինքն հոկտեմբերի 11-ին եւ 12-ին ձեր աշխատանքների շնորհիվ Երևանը հերթական տոնն է ապրելու։ Եկեք սկսենք հենց տարբերանիշից ու նաեւ խորագրից, իմ սրտի ուղեկից, ընտրեմ սիրելի հեռուստադիտող, դուք էլ կարող եք տեսնել, ինչ կարգով եք ընտրում յուրաքանչյուր տարի եւ տարբերանիշը եւ նաեւ խորագիրը։ Պետք է ներկայացնեմ, որ այո, սա ուրեմն ժամանակացույցն է, նախատեսվող միջոցառումների ժամանակացույցն է, եւ այս տարվա տոնակատարության համար իմ սրտի ուղեկից ուրեմն խորագիրն է ընտրված, որովհետեւ քաղաքապետարանում, դուք գիտեք, տոնի հետ կապված ձևավորվել է համապատասխան աշխատանքային խումբ, որի կողմից հարցումներ են ուղղվել տարբեր կազմակերպություններին, ուրեմն նաև քաղաքապետարանի աշխատակիցներին տարբեր ուրեմն առաջարկներ են հղվել, եւ որպեսզի մարդիկ կարողանան ուրեմն ընտրության միջոցով տեսնել, թե որ խորագիրն է ավելի համահունչ մեր քաղաքի տոնին, ու որն է ավելի նախընտրելի, եւ հարցումների ամփոփումից հետո, արդյունքներից, հա, հետո ուրեմն ընտրվել է իմ սրտի ուղեկից խորագիրը, որով էլ այս տարի մենք կտոնենք մեր մայրաքաղաքի ծննդյան 2795 ամյակը։ Իսկապես այդ թվերը միայն ասելիս արդեն լայնարձակ ժպիտ է առաջանում դեմքի, տոնը ինքնին առաջանում ու ձևավորվում է։ Փաստորեն ներկայացվում են մի քանի խորագիր, որոնցից ընտրվում է մեկը, նույն կարգով նաև տարբերանիշն է ընտրվում։ Իսկ հասարակությունը որևէ կերպ մասնակցում է այս հարցումներին, այս ընտրությանը, որովհետև կարծում եմ հասարակության կարծիքը, եւ չէ՞ որ նրանց համար է այս ամենը արվում, եւ որպեսզի տոնը լինի էլ ավելի լիարժեք, ցանկալի է նաև նրանց մասնակցությունը, կարծում եմ։ Այո, երիտասարդական կազմակերպությունների միջոցով հասարակության հնարավոր լայն շերտերին նույնպես հարցում է կատարվում, եւ այդ հարցումների արդյունքները նույնպես ամփոփվում են քաղաքապետարանի աշխատակիցների, տարբեր կազմակերպությունների աշխատակիցներին արված հարցումների, ուրեմն պատասխանների ամփոփման հետ միասին, եւ ուրեմն սա ընդհանրական հարցումների այդպես ամփոփ արդյունքն է, այդ իսկ պատճառով իմ սրտի ուղեկից մայրաքաղաք Երևան, ահա այդ ուրեմն խորագիրն է ընտրվել։
Շնորհակալություն պատասխանի համար։ Ինձ նաև հետաքրքրում է հոկտեմբերի 11-12-ում 11-ին կարծես թե ավելի քիչ էին միջոցառումները ժողովրդական արվեստի գործերի ազգային խաղերի տարազի խոհանոցի ցուցադրություն, այսինքն հոկտեմբերի 11-ն ավելի շատ նախատեսված է ազգային առանձնահատկությունները շեշտադրելու համար, հա, ներկայացնելու։ Գիտեք ինչ, այո, այս տարի նախորդ այս տարվա տոնը ուրեմն նախորդ տարիների մայրաքաղաքի տոնի նվիրված այդ տոնակատարությունից տարբերվում է նրանով, որ մենք երկու օր լիարժեք տոնելու ենք մեր մայրաքաղաքի ուրեմն ծննդյան տոնը, ուրեմն ինչպես նշեցիք հոկտեմբերի 11-ին և 12-ին, 11-ին, որովհետև նաև լրանում է այս տարի Էրեբունի արգելոց, ուրեմն պատմամշակութային արգելոց թանգարանի ստեղծման 45 տարի, եւ այդ իսկ պատճառով այդ պատմամշակութային արգելոց թանգարանի հարագից հատվածում, հարագից հրապարակում ամսի 11-ին, այո, ժամը 14:00-ից կազմակերպելու է ուրեմն ազգային խաղերի տարազի, ուրեմն ազգային ժողովրդական ստեղծագործությունների ցուցանմուշների ցուցադրություն, նաև ուրեմն երեկոյան ժամը 7-ին մեկնարկելու է Երևանում տոնը խորագրով ուրեմն համերգ, եւ մենք հրավիրում ենք մեր բոլոր քաղաքացիներին, բոլոր երևանցիներին մասնակից լինելու, եւ այդ ցուցանմուշների ներկայացմանը եւ նաեւ ազգային խոհանոցի ներկայացմանը, նաեւ այդ տոնական համերգին, եւ պետք է նշեմ, որ այստեղ մեր ձեռքին այս ժամանակացույցն է, որտեղ այդ երկու օրերի տոների հետ կապված ամբողջ ուրեմն նշված է, թե որտեղ, այո, ինչպիսի միջոցառումներ են իրականացվելու, եւ այն քաղաքացիներ, ովքեր հետաքրքրված են, պետք է տեղեկացնեմ, որ կարող են դիմել Երևանի քաղաքապետարան եւ կարող են ստանալ սա ուրեմն այս ուղեցույցը։ Բացի այդ, պետք է նշեմ, որ քաղաքապետան Մարկարյանի համզնարարությամբ այսօր վարչական շրջանների միջոցով հասարակության ավելի լայն ուրեմն շերտերին հնարավորություն կտարվի ունենալու սա, որովհետև հանձնարարված է, որպեսզի վարչական շրջանների միջոցով կազմակերպեն սրանց բաշխումը մեր քաղաքացիներին, որպեսզի նրանք իրազեկված լինեն և ցանկության դեպքում մասնակցեն այդ միջոցառումներին։ Սա իհարկե շատ գեղեցիկ տոն է, բայց կարող է վերաբերել նաև մարզերին, որովհետև յուրաքանչյուր, այսինքն բոլորս հայ ենք և բոլորիս համար Երևանի տոնը շատ կարևոր է։ Ձեռնարկվել են արդյոք միջոցառումներ, որոնք հնարավորություն կտան մարզի բնակիչներին տեղափոխության, այսինքն տրամադրվել է արդյոք տրանսպորտ, որի միջոցով հանրությանը կբերեն նաև կենտրոն, Երևան և մասնակից կդարձնեն այս տոնին։ Գիտեք ինչ, սա համայն հայության մայրաքաղաք Երևանի տոնն է, և ոչ միայն մարզերի բնակիչներին ենք մենք հրավիրում և նաև հորդորում և խնդրում համապատասխան մարզպետարաններին, որպեսզի, այո, աջակցեն նաև այն համայնքներին, համայնքապետերին, որտեղ բնակչությունը կկամենա մասնակցել այս տոնին, ուրեմն նաև համայն հայության ուրեմն մայրաքաղաք, ինչպես նշեցի, Երևանի տոնն է, և ամբողջ աշխարից մենք բազմաթիվ հյուրեր ենք ունենալու, որոնք մասնակցելու են, նաև արտերկրում մեր քաղաքացիները նախորդ տարիների փորձից է տվել, որ իսկապես շատ հետաքրքրված են, և մենք շատ մեծ արձագանքներ ենք ստանում, որոնք զանգահարում են հենց թեկուզ մեր բարեկամները, մեր ծանոթները զանգահարում են և հիացմունքով կամ տոնական տրամադրությամբ մասնակից են լինում այդ տոնին և իրենց տպավորություններն են կիսում մեզ հետ։ Իհարկե, դրա համար մենք սիրով հրավիրում ենք և մարզերի բնակիչներին, և նաև արտերկրի այն քաղաքացիներին, այն մեր հայրենակիցներին, որոնք հնարավորություն ունեն կամ հնարավորություն կունենան անպայման մասնակցեն և լիաթոք մեզ հետ միասին ապրեն այս տոնը։ Շնորհակալություն։ Սկզբում ուղղակի ավելացնեի, գիտեք, վերջի տարիներին մենք այլևս քաղաքապետարանը Երևանի ուղղակի ինքը չի կազմակերպում այդ տեղափոխումը։ Հետաքրքիր է, որ հենց մարզերում արդեն հետաքրքրությունը բավականին բարձր է, և ցանկությունը այդ տոնը կիսելու և մասնակցելու այդ տոնին բավականին բարձր է, և շատ համայնքներ ինքներ են, իրենք են ինքնակազմակերպվում են, այո, կազմակերպվում են, և իրենք նույնիսկ տարբեր շերտեր, հա, տարբեր հիմնարկներ մասնակցում են իրենց ցանկությամբ գալիս են Երևան։ Սա շատ կարևոր է, բոլորին մասնակիցը դարձնելու գաղափարը շատ կարևոր է, և բացի դա կան շրջաններ, մասնարարապես սահմանամերձ գյուղեր կան, որտեղ Երևանը
Մեզ համար, եթե Փարիզը քիչ թե շատ անհասանելի է, այսօր արդեն հասանելի է նույնիսկ, նրանց համար Երևանը անհասանելի է։ Այսինքն նրանց համար այս տոնը կարող է երակի եւ քարակի լինել, եթե նրանց տրվի այդ հնարավորությունը։ Այո, այդ հնարավորությունը որ դա նույնպես մտածելու առիթ է եւ պետք է անպայման ուշադրություն դարձնել նաեւ դրան։ Դուք իրավացի եք եւ եթե թույլ կտակ ավելացնեմ նա եւ արդից օգտվելով մենք իսկապես բացի նրանից, որ համայնքների միջոցով ցանկալի է որպեսի կազմակերպեն այդ անձամբ տեղափոխումը մայրաքաղաք Երևան, նաև հորդորում ենք այն ընտանիքներին, Հայաստանի Հանրապետության բոլոր այն բնակիչներին, որոնք հնարավորություն կունենան անպայման մասնակից լինեն այս տոնին, որտեղ սա նաև իրենց տոնն է, ոչ միայն երևանցիների, նաև իրենց տոնն է, եւ մեզ հետ կիսեն այս մեծ ուրախությունը եւ այս տոնական տրամադրությունը։ Եթե քանի որ տոնական է լինելու դրամատրությունը ներկայացնենք հեռուստադիտողին, նաև այն ամենը, ինչ ներկայացվելու է այդ երկու օրերին նրանց ուշադրությանը։ Հոկտեմբերի 11-ը քիչ թե շատ ներկայացնեցինք, հոկտեմբերի 12-ին ինձ համար շատ կարևոր միջոցառում է տեղի ունենալու։ Այս ամենը, ինչին ես ծանոթացա, իհարկե շատ կարևոր են մշակութային առումներ, տարբեր ոլորտի երաժիշտներ անպայման 30 հարթակ է տեղադրվելու եւ նրանք հնարավորություն են ունենալու ինքնադրսևորվելու, հետաքրքիր համերգային ծրագրերով ներկայանալու, բայց ինձ համար ամենակարևոր կետերից մեկն այն էր, որ արցանների մաքրման արարողությունը լինելու, այսինքն քաղաքացին ինքը մասնակիցն է դառնալու այս միջոցառման։ Այսպիսի էլ ինչ նախաձեռնություններ են ներկայացվելու այս օրերին։ Ասում որ հոկտեմբերի 12-ը այդ տոնական օրը նախ եւ առաջ մինչեւ արցանների լվացումը սկսվելու է ջրցան մեքենաների շքերթով մայրաքաղաք Երևանում, ու դե դուք գիտեք, որ հիմնականում ուրեմն այդ միջոցառումները փոքր կենտրոնում են նախատեսված, որով հետեւ որպեսզի ավելի մատչելի լինի եւ շատ ավելի կոմպակտ լինի, հա, բնակության համար եւ ավելի հարմարավետ լինի այդ միջոցառումներին մասնակից լինելը։ Եվ ուրեմն սկսվում է ժամը 10-ին առավոտյան ջրցան մեքենաների շքերթով, որից հետո այդ արցանների լվացումն է։ Պետք է նշեմ, սա այնպես չէ, որ միայն այս օրերին է նախատեսված, բարբերաբար քաղաքապետի հանձնարարության վարչական շրջանների միջոցով նաև այդ աշխատանքները կատարվում են։ Դրանից բացի ըստ ժամանակացույցի այստեղ նշված է եւ ձեր ձեռքի տակ նույնպես կա, ուրեմն մայրաքաղաքի տարբեր հատվածներում, փոքր կենտրոնի տարբեր հատվածներում տարբեր ուրեմն ցուցադրություններ, ցուցահանդեսներ են կազմակերպվում, եւ մեր քաղաքացիները կարող են մասնակից լինել տարբեր, այո, դուք ասացիք, որ շուրջ 30 բեմահարթակներ են լինելու, ներկայացվելու են ազգային ժողովրդների մշակույթը, երգը, պարը, ստեղծագործությունները, նաեւ այնտեղ ռոք երաժշտության, դասական երաժշտության, ազգային ժողովրդական երաժշտության, այո, հեղինակային երգի եւ տարաբնույթ, ուրեմն այսպիսի բեմեր են տեղադրված, ուրեմն որպեսի ըստ նախասիրությունների, այո, յուրաքանչյուր մարդ հնարավորություն ունենա իր ցանկալի տարբերակով մասնակից լինելու այդ միջոցառումներին։ Այստեղ կարծես թե կա նաև ռետրո ոճի մեքենաների ցուցադրություն։ Տեսեք, օրինակ կա ռետրո ոճի մեքենաների ցուցադրություն, ինչը ես կարծում եմ, որ Երևանյան մշակույթի հետ այդքան էլ կապ չունի, հա, մեքենաների արտադրության մեջ առանձնապես մենք այդպիսի մեծ դեր եւ նշանակություն երբեւե չենք հաղացել, բայց կարծես թե սպորտին վերաբերող միջոցառում չտեսա, եթե սխալվում կարող եք ինձ ուղղել։ Կամ սպորտային միջոցառումներ, այո, նույնպես կան, այո, որովհետև հայկական փոխը, որը կարելի է այդպես հատված առ հատված էլի հարթակին ներկայացնելով ծանոթացնել մեր արմատներին սպորտային մշակույթին։ Այո, կան նաև սպորտային, ոչ միայն մշակութային, բուն մշակութային երկարվեստին նվիրված ժողովրդական ստեղծագործություններին նվիրված, նաև այո, սպորտային բնույթի միջոցառումներ, եւ ինչպես տեսնում եք, տարեց տարի մենք ավելի ընդլայնում ենք այդ ուրեմն միջոցառումների շրջանակը, նաև ոճը ինք ավելի հարստացվել է եւ ավելի տարբերվում է նախորդ տարիներից, փորձում ենք անել հնարավորը, որ այն ավելի լավը լինի եւ շատ ավելի ընդգրկուն։ Ես կարծում եմ, որ ամեն ինչ կստացվի, պարզապես հասարակության հետ երկխոսությունը պետք է ավելի սերտ լինի եւ հասարակությունը նույնպես հավասարազոր ներողություն որոշումների կայացնողը լինի։ Այսինքն այս բոլոր միջոցառումները, քանի որ արվում են հասարակության համար, հասարակությունը նույնպես համապատասխանաբար մասնակցի։ Ես գիտեմ, որ այս անգամ հրավառություն չի լինելու, պարզապես քաղաքը շատ գեղեցիկ լուսավորվելու է, անակնկալ է լինելու դա, կարծես թե մամուլում կարդացի, որ լուսավորության առումով է լինելու այս անգամ, այսինքն եզրափակումը լուսավորությունն է լինելու, ոչ թե
հրավառությունը ոնց որ անցած տարի էր։ Շնորհակալ եմ շատ, մաղթում եմ ձեզ հաջողություններ, հուսամ, որ այս երկու օրը իսկապես տոնական են լինելու և քաղաքում անընդհատ միայն ժպիտների ենք հանդիպելու և մեր ազգի տրամադրությունն է բարձրանալու, մարդկանց տրամադրությունը, մի երկու օրով մոռանալու ենք այն բոլոր հոգսերը, որոնք կրում ենք տարիներ շարունակ։ Եվս մեկ անգամ շնորհակալություն հրավերքի համար, և եթե թույլ կտաք ավելացնել, ես ուղղակի պիտի խնդրեմ նաև մեր երևանցիներին, որ իսկապես շատ ակտիվ լինեն մասնակցության առումով, որովհետև միայն տոնական շքերթին նախատեսվում է շուրջ 20,000 անձանց մասնակցություն, այս տոնը իրենց համար է։ Եվ քաղաքապետարանի այս ամբողջ ջանքեր, այս ամբողջ հսկայածավալ և ծանր աշխատանքը նպատակաուղված է մեկ բանի, որ այդ տոնը մտնի յուրաքանչյուր տուն, յուրաքանչյուր ընտանիք, և այդ իսկ առումով խնդրում եմ մեր քաղաքացիներին, որ իրենց բալիկներով, իրենց ընտանիքներով իրենք կարողանան մասնակից լինել այս տոնին, ապրեն այդ տոնը լիաթոք, որովհետև այդ տոնը իրենց համար է։ Ես շատ շնորհակալ եմ, ցավոք սրտի, եթերային ժամանակը մոտենում է ավարտին, սիրելի հեռուստադիտող, իսկապես դառնանք մասնակից ու չմոռանանք, որ սա մեր քաղաքն է, և բացի այն, որ տոնօրերին պետք է այս քաղաքին մեծ ուշադրություն դարձնենք, ուշադրություն դարձնենք նաև յուրաքանչյուրով, թե ճարտարապետությանը, թե ազգային մշակույթին, թե մտածողությանը և թե պարզապես քաղաքի տրամադրությանը։ Եղեք առողջ, կարճատև երաժշտական դադար, լրատվություն, գործընկերները շարունակում են հաղորդաշարը, իսկ մենք հանդիպում ենք վաղն առավոտյան։ Մնացեք սիրով։